Ունենք, ասենք, աննախադեպ արդար և դեմոկրատական ժողովրդական ճանապարհով անցկացված խորհրդարանական ընտրություններ, և ընդ որում սա այս ընտրությունների ամենամեծ ձեռքբերումն է, որ ներողություն, և այս ընտրությունների այս ձևով անցկացնելը մեր ամենամեծ ձեռքբերումն է իրական, ոչ թե այն, որ այս ուժը հաղթեց կամ այն ուժը հաղթեց կամ այս ուժը մտավ ազգային ժողով կամ չէ, այլ այն, որ մենք ցեմենտեցինք, կարելի ասել բետոնեցինք մեր ժողովրդավարական ճանապարհը, որովհետև ես ասեմ, ես շատ եմ շփվում նաև միջազգային կառույցների և միջազգային ընկերությունների հետ, Հայաստանի ամենամեծ մրցակցային առավելությունը տարածաշրջանում ազատ տնտեսությունն է, մինչև ընտրությունները կար միտում, որ մարդիկ հիաստապված 44-օրյա պատերազմի արդյունքներով անհանգստացած անվտանգային միջավայրով և այլն արտագաղթել են և արտագաղթում են, և մեր խնդիրը այն է, որպեսզի շուտ վերականգնենք այդ անհանգստությունները, փարատենք անվտանգային միջավայրը, վերականգնենք ներդրումային միջավայրը, վերականգնենք ընդհանուր մեր հասարակության մեջ համերաշխության և ստեղծագործելու մթնոլորտը, վերականգնենք, որպեսզի մարդիկ հետ վերադառնան և արարեն ու ստեղծագործեն մեր երկրում։